Հանրայինի եթերում եղանակի ժամն է, ես Գագիկ Սուրենյանն եմ, բարև ձեզ։ Հարավ-արևմուտքից տաք օդային հոսանքների ներթափանցման պայմանավորված օդի ջերմաստիճանը նոյեմբերի 6-ից 8-ին հանրապետության ողջ տարածքում կբարձրանա 4-ից 5 աստիճանով։ Իսկ նոյեմբերի 5-ին մեր երկրի տարածքի եղանակային պայմանները կշարունակի ձևավորել հզոր անտիցիկլոնը, որ առաջիկա 5 օրերին կմնա տարածաշրջանում, ձևավորելով տարվա այս ժամանակահատվածի համար բավականին տաք և չոր եղանակ։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ փոփոխական անպամացություն է սպասվում միայն Լոռիում, Տավուշում և Սյունիքում, մյուս շրջաններում հիմնականում պարզ երկինք է։ Այսպիսով, այսօր գիշերը և վաղ ցերեկային ժամերին երկրի ողջ տարածքում սպասվում է առանց ստեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը այսօր գիշերը կբարձրանա 2-ից 4 աստիճանով, բայց ցերեկային ժամերին դեռևս էապես չի փոխվի։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն է սպասվում հանրապետության տարբեր գոտիներում։ Շիրակում գիշերը կգրանցվի 0-ից 4 աստիճան ցուրտ, ցերեկը 9-ից 14 աստիճան տաքություն։ Կոտայքի լեռնային գոտիներում գիշերը պետք է սպասել 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 10-ից 13 աստիճան տաք է։ Նախալեռնային հատվածներում գիշերը 4-ից 6, ցերեկը 13-ից 16 աստիճան տաքություն է։ Գեղարքունիքում գիշերը կդիտվի 2 աստիճան ցրտից 3 աստիճան տաքություն, ցերեկը 11-ից 14 աստիճան տաք է։ Լոռիում գիշերը կգրանցվի 4-ից 7, ցերեկը 13-ից 16, Տավուշի նախալեռնային հատվածներում գիշերը 5-ից 7, ցերեկը 13-ից 16 և Տավուշի հովիտներում գիշերը 6-ից 9, ցերեկը 14-ից 17 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային գոտիներում այս գիշեր սպասվում է 3 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 10-ից 13 աստիճան տաք է, նախալեռնային հատվածներում գիշերը 3-ից 7, ցերեկը 13-ից 17 աստիճան տաքություն է։ Արարատի նախալեռներում գիշերը սպասվում է 3-ից 6, ցերեկը 15-ից 18, Արարատի ցածրադիր գոտում գիշերը 2-ից 6, ցերեկը 16-ից 18 և Արմավիրի մարզում գիշերը 1-ից 4, ցերեկը 16-ից 18 աստիճան տաքություն։ Վայոց ձորի լեռնային գոտիներում գիշերը սպասվում է 0-ից 3, ցերեկը 11-ից 14, իսկ նախալեռնային հատվածներում գիշերը 2-ից 5, ցերեկը 16-ից 19 աստիճան տաքություն։ Սյունիքի լեռնային շրջաններում այս գիշեր կգրանցվի 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 7-ից 11 աստիճան տաք է, նախալեռնային գոտում գիշերը 1 աստիճան ցրտից 4 աստիճան տաքություն է, ցերեկը 11-ից 15 աստիճան տաքություն է և հովիտներում գիշերը 8-ից 11, ցերեկը 16-ից 19 աստիճան տաք է։ Երևանում սպասվում է առանց տեղումների օր, գիշերը մայրաքաղաքում կգրանցվի 4-ից 6, ցերեկը 16-ից 18 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում, ցտեսություն։